Кристаллайн, Амов Джуж, Патмаканах Пюриц. Ինքիվը ինչու՞ մենք դաս չեղավ։ Մենք նկատի ունեմ այն մարդկանց, ովքեր այսօր որոշում են։ 15 թվականից, 1920 թվականից եւ մյուս թվականներից ցավոք սրտի դասեր չեն քաղվել։ Ես այստեղ ժողովրդի մեղադրելու ոչինչ բան չունեմ, որովհետեւ դասեր քաղելը եւ բացատրելը քաղաքական վերնախավերի խնդիր։ Մենք այո նոր ցեղասպանության խնդրի առաջ ենք կանգնած եւ կոնկրետ անցակետը, որ տեղադրում է Արցախում, այդ միջանցք կոչված տարածքում խոսում են մասին, որ կոնկրետ խնդիր է դրված 120,000 մեր Արցախի եղբայրների եւ քույրերի ցեղասպանությունը իրականացնել կամ լավագույն դեպքում նրանց արտագաղթը, արտահոսքը կազմակերպել։ Սրա մեղավորությունը պետք է նախ եւ առաջ փնտրել Երևանի իշխանության մեջ։ Ես իհարկե հասկանում եմ, որ Ալիևը հանցագործ է եւ ինքն իր խնդիրն է լուծում, բայց ես գիտեմ, որ նա ինքը ճշտամին է մեր։ Ու չեմ զարմանում։ Զարմացած ու զայրացած եմ Հայաստանի իշխանության քայլերից, որը 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում տվել է համաձայնություն, որ Արցախը պատկանում է Ադրբեջանին, դրանից հետո բնական է, որ Ադրբեջանը պետք է անցակետ տեղադրի։ Այսինքն հանցագործությունը կատարվել է, երբ որ Հայաստանի իշխանությունը համարել է Արցախը ադրբեջանական։ Դրանից հետո արդեն վերանում է Լաչինի միջանցք հասկացությունը, վերանում է Լեռնային Ղարաբաղ հասկացությունը եւ վերանում է այն կարգավիճակը, որը հետագայում պետք է որոշվեր Լեռնային Ղարաբաղի համար։ Ազգային ժողովում ես անցնող շաբաթը մենք ինչ տեսանք, այդ թունավոր մթնոլորտում, որ քննարկում էր գնում եւ քաղաքացական պայմանագիրը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ ագրեսիվ քարոզ էր տանում, որ Արցախը ադրբեջանական է, դրանից հետո բնական է, չէ՞, որ պետք է անցակետ տեղադրվի։ Պրահայում համաձայնության եկան, Լաչինի միջանցքը փակվեց, հիմա էլ ասացին ադրբեջանական է, անցակետը տեղադրում են արդեն, այդ շատ բնական է։ Հիմա մենք կարող ենք ասել, ռուսները նոյեմբերի 9-ի համաձայնագրով թող պահպանեն, բայց ռուսները չեն կարող ավելի հայկական քաղաքականություն վարել, քան Հայաստանի իշխանությունն է։ Եթե Հայաստանի իշխանությունը Ալիևի հետ համաձայնության է գալիս, որ Ռուսաստանը ինչ պետք է անի, ինքը որպես արբիտր չի կարող ինչ որ քայլել։ Արցախի իշխանությունները հենց դիմել են Ռուսաստանին, որպեսզի իրավիճակը շտկվի։ Ինչ կարելի է սպասել այս իրավիճակում, եթե Ռուսաստանը օրինակ այս իրավիճակում խառն է եւ չի կարողանում, ինչ կարելի է հիմա ակնկալել Ռուսաստանից։ Մենք առայժմ շատ քիչ ցավոք սրտի, բայց առայժմ ունենք հնարավորություն Երևանում իրավիճակ փոխելու։ Մինչեւ Երևանում իրավիճակը չփոխեն կոնկրետ իշխանապահության տեսքով, ոչ մի երկիր, ոչ մի խնդիր չի լուծելու մեր փոխարեն ու մեր համար։ Արցախի իշխանությունը եթե դիմում են Ռուսաստանին, թող Հայաստանի իշխանությանն է դիմեն, ասեն դու իրավունք չունես ճանաչել Արցախը ադրբեջանական։ Հայաստանի իշխանության մեղավորությունն է սա։ Հիմա իրանք թող անեն այդ քայլը, հետո ակնկալեն մեր բարեկամներից ու դաշնակիցներից քայլել։ Եթե Հայաստանի իշխանությունը Արցախը ճանաչում է ադրբեջանական, ոչ Իրանը, ոչ Ռուսաստանը ոչինչ չեն կարող անել։ Այս իշխանությունները խափում են մեր ժողովրդին, ասում են մենք Արցախը հանձնում ենք, որ Հայաստանը փրկենք, բայց իրականում համ Արցախն են հանձնելու, համ Հայաստանը իրենց քաշին են փրկելու։ Նիկոլ Փաշինյանը առաջարկում է իրեն գերադասել Հայաստանից ու Արցախից։ Ես կարծում եմ, որ հայ ժողովրդը քան չի կորցրել իր մտածողությունն ու թեկուզ բնազդը, որպեսզի այդպիսի փոփոխություն, այդպիսի ընտրություն կատարի։ Այսինքն ինքը պետք է նախընտրի Հայաստանն ու Արցախը Նիկոլ Փաշինյանից։ Այդքան բան։ Դուրս բերողներ կլինեն եւ դուրս կգամ միայն փողոց դուրս գալով, չէ, պետք է կազմակերպած համաժողովրդական լայն շարժում ձևավորել խաղաղ անցնցում իշխանապահություն իրականացնելու համար։ Ինչքան շուտ այնքան լավ, ես կարծում եմ, որ այդ այլընտրանք չունենք։ Կարող ենք բոլորին հայհոյել, կարող ենք բոլորից դժգոհել, բայց այլընտրանք չկա եւ մենք բոլորս պետք է անենք այդ քայլերը, որ սա լինի։ Իսկ Արցախի իշխանությունները կոնկրետ հասցեական թող Նիկոլ Փաշինյանին գնահատական տան, իշխանություններ ասելով նկատում եմ հենց կոնկրետ Արայիկ Հարությունյանին, որովհետև խմբակցությունները պարբերաբար իրենց տեսակետները հայտնում են։ Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականությունը ես ամեն ինչի հետևանքն է։ Իսկ Ալիևը, Էրդողանը մեր ճշտամիներն են, իրենց ուժի բան պետք չի ակնկալել, բայց Հայաստանի իշխանությունը կոնկրետ սատարում է նրանց քայլերին, սա է խնդիրը։ Այսինքն Արցախի անվտանգության խորհրդի տարածած հայտարարության մեջ դուք բացասական կետեր եք տեսնում։ Բացասական կետ չեմ տեսնում, շեշտադրումները ճիշտ են, բայց ես թերի եմ տեսնում այդ կետը, երբ որ գնահատական չի տրվում Պրահային, հոկտեմբերի 6-ի Պրահային, երբ որ գնահատական չի տրվում, ես այդտեղ մեծ խնդիրներ եմ տեսնում։ Պետք է պատճառը իմանալ որն է։ Պատճառը խաբեությունն է նաև։ 21 թվականին դու մասնակցես ընտրություններին, ժողովրդին խաբես, ասես, որ մենք պաշտպանելու ենք ինքնորոշման իրավունքը, հետո գազացես, որ Արցախը ադրբեջանական է, դա